Էստոնիայի նախագահը ողջունել է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի շուրջ ձեռք բերված համաձայնությունը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցի երկրորդ օրը մեկնարկել է Էստոնիայի Հանրապետության նախագահական նստավայր այցով, որտեղ վարչապետը գրառում է կատարել պատվավոր հյուրերի գրքում։ Այնուհետև տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Էստոնիայի Հանրապետության նախագահ Ալար Կարիսի հանդիպումը։ Էստոնիայի նախագահը ողջունել է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնական այցը և համոզմունք հայտնել, որ այն նոր ազդակ կհաղորդի երկու երկրների միջև բազմակողմ հարաբերությունների հետագա զարգացմանը։ Ալար Կարիսը նշել է հայ և էստոնացի ժողովուրդների միջև գոյություն ունեցող բազմադարյա կապերը, ընդգծելով, որ դրանք լավ հիմք են երկկողմ համագործակցության ընդլայնման համար։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների զարգացման, պետական կառավարման, տնտեսության և արդարադատության ոլորտներում իրականացվող բարեփոխումների ընթացքը։ Վարչապետ Փաշինյանը կարևորել է այս ուղղությամբ Էստոնիայի աջակցությունը և փորձի փոխանակումը։ Կողմերը մտքեր են փոխանակել նաև Հայաստանի Եվրոպական միություն հարաբերությունների հետագա զարգացման և համագործակցության ընդլայնման շուրջ։ Հայաստանի մարմնամարզության հավաքականի անդամ, օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր, աշխարհի և Եվրոպայի չեմպիոն Արթուր Դավթյանը 4-րդ ոսկե մեդալը նվաճեց աշխարհի գավաթի խաղարկությունում։ Եգիպտոսի մայրաքաղաք Կահիրեում ընթացող աշխարհի գավաթի խաղարկության 6-րդ փուլի հենացատկի վարժության եզրափակչում Դավթյանը զբաղեցրեց առաջին տեղը։ Հայ մարմնամարզիկը 4-րդ անգամ դարձավ աշխարհի գավաթի ոսկե մեդալակիր և դարձավ աշխարհի բացարձակ գավաթակիր։ Մինչ այս աշխարհի գավաթի խաղարկության 6-րդ փուլի ոսկե մեդալակիրներ էին դարձել նաև Արթուր Ավետիսյանն ու Համլետ Մանուկյանը։ Իրանի նախագահ Մազուդ Փեզեշքյանն ապրիլի 28-ին մեկօրյա այցով գտնվում է Բաքվում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի պաշտոնական հրավերով։ Այցի ընթացքում Իրանի նախագահը հանդիպում է ունեցել ադրբեջանցի գործընկերոջ հետ։ Բացի այդ կկայանան հանդիպումներ գործարարների, գիտնականների և Ադրբեջանում բնակվող իրանցիների հետ։ Մեկնումից առաջ Փեզեշքյանը հայտարարել էր, որ հետաքրքրված է այս ուղևորությամբ և որ Ադրբեջանի հետ հարաբերություններն ամրապնդելու հիմքեր կան։ Այցից առաջ ապրիլի 27-ին Ադրբեջանի պետական հեռուստաընկերությանը տված հարցազրույցում Փեզեշքյանը հայտարարել էր, որ եթե երկու երկրները խորացնեն հարաբերությունները, ապա կկարողանան ընդլայնել համագործակցությունը տարածաշրջանային և միջազգային կազմակերպություններում։ Նա նաև ընդգծել էր տարբեր ոլորտներում Թեհրանի և Բաքվի միջև համագործակցության կարևորությունը։ Ուկրաինայի 4-րդ նախագահ Վիկտոր Յանուկովիչն Ուկրաինայում դատապարտվել է 15 տարվա ազատազրկման դասալուքություն հրահրելու և պետական սահմանով ապօրինի փոխադրումներ կազմակերպելու համար։ Դատարանը վճիռ է կայացրել նաև պետական անվտանգության վարչության պետի նախկին տեղակալի նկատմամբ, նրան դատապարտելով 10 տարվա ազատազրկման։ Նշենք, որ Ուկրաինայի նախկին նախագահի համար սա առաջին դատապարտումը չէ։ 2019 թվականի հունվարին նա պետական դավաճանության մեղադրանքով դատապարտվել է 13 տարվա ազատազրկման։ Ներկայում Յանուկովիչը գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում։ Հանրապետության նախագահի նստավայրում այսօր տեղի է ունեցել պաշտոնական այցով Հայաստան ժամանած Վրաստանի նախագահ Միխայիլ Կավելաշվիլի դիմավորման պաշտոնական արարողությունը։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը ողջունել է իր պաշտոնակցին։ Զինվորական նվագախմբի կատարմամբ հնչել են Հայաստանի և Վրաստանի պետական օրհներգերը։ Այնուհետև նախագահները միմյանց են ներկայացրել երկու երկրների պաշտոնական պատվիրակություններին։ Երկու երկրների նախագահները նախ առանձնազրույց են ունեցել, որին հաջորդել է երկու երկրների պատվիրակությունների հանդիպումն ընդլայնված կազմով։ Ողջունելով իր պաշտոնակցին հանրապետության նախագահը նշել է, որ այցը ևս մեկ վկայություն է, որ մենք շարունակում ենք այն դարավոր ավանդույթները, որոնք ձևավորվել են հազարամյակների ընթացքում և վերաբերում են մեր ժողովուրդների բարեկամությանը։ Հայաստանի Հանրապետության նախագահը վստահ է, որ այս քննարկումները շարունակական են լինելու և կրկին նպաստելու են, որ Հայաստան-Վրաստան, Վրաստան-Հայաստան հարաբերությունների զարգացման միտումը կանգ չառնի։ Ուրախ եմ ձեզ Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրում ընդունելու այս հնարավորության համար։ Ձեր այցը ևս մեկ վկայություն է, որ մենք շարունակում ենք այն ավանդույթները, դարավոր ավանդույթները,
որ փոխանցվել է հազարամյակների ընթացքում, վերաբերում է մեր երկու ժողովուրդների դարավոր բարեկամությանը եւ ես ձեր այցը այդ տեսանկյունից եմ նաեւ բարձր գնահատում։ Եվ մեր այսօրվա քննարկումները, որ մենք արդեն սկսեցինք նոր երկկողմանի առանձին քննարկումները, կունենան շարունակականություն եւ ամենակարևորը մեկ անգամ եւս կհաստատեն, որ Վրաստան-Հայաստան հարաբերությունների զարգացման միտումը չի կանգնի եւ մենք անընդհատ նոր գաղափարներով հանդես կգանք եւ որը ի նպաստ կլինի այս մեր երկու երկրների եւ մեր երկու ժողովուրդների դարավոր բարեկամության ամրապնդման։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում հյուրընկալել է պաշտոնական այցով Հայաստանում գտնվող Վրաստանի նախագահ Միխայիլ Կավելաշվիլիի գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետը ողջունել է Վրաստանի նախագահի գլխավորած պատվիրակության պաշտոնական այցը Հայաստան եւ եւս մեկ անգամ շնորհավորել Միխայիլ Կավելաշվիլիին եղբայրական Վրաստանի նախագահի պաշտոնում ընտրվելու առթիվ։ Նիկոլ Փաշինյանը մաղթել է հաջողություններ պատասխանատու պաշտոնում ի բարօրություն եղբայրական Վրաստանի երկկողմ հարաբերությունների եւ տարածաշրջանի։ Միխայիլ Կավելաշվիլին շնորհակալություն է հայտնել ջերմ հյուրընկալության համար եւ նշել, որ մեծ պատիվ է գտնվել հարևան երկրում առաջին անգամ որպես Վրաստանի նախագահ։ Ինձ համար մեծ պատիվ է, քանի որ մեր ազգերը դարեր շարունակ ապրում են կողք կողքի, ավելի քան 3000 տարի է մեր բարեկամությունը, որը շատ օրինակելի է ամբողջ աշխարհում։ Ես այդ մասին խոսել եմ նաև Հայաստանի նախագահի հետ եւ իրոք սա շատ յուրահատուկ է, որ այսօր մեր ազգերը գոյություն ունեն։ Իհարկե մեր հարաբերությունները պետք է խորանան եւ զարգանան։ Նախորդ տարի ստորագրվեց ռազմավարական համաձայնագիրը, ասել է Վրաստանի նախագահը։ Զրուցակիցները քննարկել են Հայաստան-Վրաստան համագործակցության օրակարգային տարբեր հարցեր, որոնք վերաբերել են տնտեսության, զբոսաշրջության, ենթակառուցվածքների, կրթության եւ այլ ոլորտներում համատեղ ծրագրերին։ Կողմերը կարևորել են բարձրաստիճան փոխայցելությունների ինտենսիվ բնույթը, համոզմունք հայտնելով, որ ակտիվ երկխոսությունը նոր ազդակ է հաղորդում փոխգործակցության խթանմանը բոլոր ոլորտներում։ Զրուցակիցները անդրադարձ են կատարել տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին։ Երկուստեք ընդգծվել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի ստորագրման կարևորությունը ի նպաստ տարածաշրջանում երկարատև խաղաղության ապահովման։ Տարածաշրջանային բարձրաստիճան այցելությունների թեմայի շրջանակներում նշենք, որ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը մեկօրյա այցով գտնվում էր Բաքվում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի պաշտոնական հրավերով։ Բաքվում հնչած ուշագրավ հայտարարությունները եւ զարգացումներին հետևել է Ռաֆայել Մնացականյանը։ Ռաֆայել, ձեզ եմ փոխանցում խոսքը։ Շնորհակալություն, բարև ձեզ բարեկամներ։ Ահա խնդրեմ, գրառումը ձեզ քիչերը կարող են ընթերցել, ես մեջ բերեմ։ Երեք Բաքվում մենք պայմանավորվածություններ ձեռք բերեցինք եւ փաստաթղթեր ստորագրեցինք իմ սիրելի եղբոր Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Եթե ինչ, այս տողերի հեղինակը Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Մազուդ Փեզեշքյանի գրառումն է պաշտոնական իր միկրոբլոգում։ Դե հիմա կասեք պաշտոնական այցով Բաքվում էր Իրանի նախագահը, փաստաթղթեր են ստորագրել, այստեղ ինչ տարօրինակ բան կա, չեմ հասկանում։ Ինչ տարօրինակ բան կա, ընդհանրապես քաղաքականությունը ինքնին շատ տարօրինակ բան է, բայց երբ խոսքը գնում է քաղաքականության մասին եւ այն էլ Իրանի նախագահի մակարդակով, երբ որ Ալիևին կոչում է նա եղբայր, ես որպես շարքային հայ քաղաքացի առնվազն տարակուսում եմ։ Ինչու՞։ Դե որովհետեւ Իրանի Իսլամական Հանրապետությունը մենք պաշտոնապես դիտարկում ենք որպես մեր ստրատեգիական գործընկերոջ, տարածաշրջանում մեր շահերի միակ պաշտպանի, մեր տարածաշրջանի ամբողջականության աջակցի, ընդհանրապես ադրբեջանական կեղծ նարատիվների, այսպես կոչված Զանգեզուրյան Միջանցքի դեմ արտահայտվողի, արտատարածքային հավակնությունները սաստողի եւ այսպես շարունակ իրապես վստահելի գործընկերոջ ենք դիտարկում։ Ու երբ այդ գործընկերը Հայաստանի Հանրապետությանը արևմտյան Ադրբեջան կոչող բռնապետի հետ գրկախառնվում է եւ եղբայր է կոչում, առաջանում է շատ պարզ ու լակոնիկ հարց։ Ինչպես կարող է այդ ռեժիմին եղբայր կոչողը լինել քո բարեկամը։ Բարեկամներ, ուզում եմ ճիշտ հասկանաք, բավական նուրբ հարց, ուզում եմ ճիշտ հասկանաք, որ ես հակաիրանական նարատիվներ առաջ չեմ տանում, ոչ մի դեպքում։ Ես չեմ ցանկանում փչացնել մեր առանց այդ էլ շատ սուղ բարեկամ երկրների ցանկը, բայց կներեք,
Իմ թշնամին, իմ բարեկամն է այդ կարգախոսը հայերիս համար չի աշխատում այլևս։ Ինչպես կարող է քո թշնամու եղբայրը լինել քո բարեկամը։ Եթե հարցը ծագումնաբանության մեջ է, ինչպես են ծագել եւ այլն, դա իհարկե ուրիշ հարց է, այստեղ չեմ ուզում մտնել, ադրբեջանցիները գոնե շատ-շատերը այո իրանական ծագում ունեն, գիտեք, Իրանում հսկայական մի քանի տասնյակ միլիոնանոց էթնիկ ադրբեջանցիների համայն կա, այնտեղ ապրում են, ընդհանրապես Իրանում Ադրբեջան երկրամաս կա, Իրանի նախագահն էլ ծագումով իրանական Ադրբեջանից է, եթե չգիտեիք դա այլ իմացեք, մի խոսքով, խնդիրը բոլորովին այլտեղ է։ Հիմա խնդիրը այն է, որ մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որտեղ բոլորը իրար եղբայր են կոչում, իսկ մենք մեկին հազիվ ենք բարեկամ կոչում։ Ու սա առաջին դեպքը չէ, այս եղբայրության, այսպես կոչված։ Իրանի ազգային անվտանգության գերագույն խորհրդի քարտուղարը Ալի Աքբար Ահմեդյանը նշել է, որ Ադրբեջանի նկատմամբ Իրանի մոտեցումը եղբայրական է։ Օրեր առաջ էլ Վրաստանի վարչապետը երբ Բաքվում էր, այնտեղ նա կրկին Ալիևի հետ հանդիպեց եւ հարաբերությունները Վրաստան-Ադրբեջան դարավոր եղբայրություն կոչեց։ Թուրքիան բոլոր ատյաններից գիտեք Ադրբեջանին կոչում է եղբայր, մեկ ազգ, երկու պետություն այդ դրամաբանության մեջ ու հիմա էլ Փեզեշքյանը Բաքվում հանդիպում է եւ կրկին եղբայրության մասին խոսում։ Հիմա հարգելի հայրենակից քեզ շատ པարզ հարց եմ տալիս։ Մինչ հայտարարագիր լրացնելը, մինչ միասնական տոմսային համակարգին անցնելը, մինչ սահմանադրական հանրաքվե անել, չանել, գնալ, չգնալը, մինչև Գյումրու ընտրությունների արդյունքներ մարսել, այս ամենը, մինչև այս ամենը, ինչ ձևաչափով ենք մենք ապրելու այս տարածաշրջանում։ Ինչ հարաբերություններ ենք մենք կառուցելու մեր 4-ից 3 հարևանների հետ, ովքեր 4-րդին Ադրբեջանին կոչում են եղբայր։ Ապա էլի ծովից ծով, էլի Մուշուվան, էլի Վիլսոն, էլի Մոսկվայի Կարսի պայմանագիր, ես լուրջ հարց եմ տալիս առանց որևէ հեգնանք, առանց որևէ պաթոս, առանց որևէ հետին միտք հարց եմ տալիս։ Ոնց ենք ապրելու այս տարածաշրջանում։ Հովանավորներ ենք գտնելու, ամերիկացուն ենք բերելու, ռուսին ենք հանձնվելու, Ֆրանսիայի հետ ենք համագործակցելու, չգիտեմ։ Իսկ եթե ձեր մեջ կան մարդիկ, ովքեր ասում են զինվել, հզորանալ, լինել ինքնիշխան, այդ պաթոսային, արտահայտությունները, որոնք հնչում են տարբեր հրապարակներում, եւս մեկ հարց այդ մարդկանց։ Ինչպես, ու միջոցով եւ ինչ ճանապարհով։ Ընկերներ, հզորանալու համար առնվազն կիրթ հասարակություն է պետք, հզոր տնտեսություն է պետք, որ այդ կրթության որակը կֆինանսավորի եւ առնվազն մի քանի տասնամյակ է պետք, մինչեւ այդ կրթություն ստացող սերունդը մտնի մեծ կյանք։ Դրա համար եմ ասում, խաղաղություն է պետք, ստաբիլություն է պետք։ Չես կարող սահմաններով լինել ոտնակող ու հզորանալ, չի լինում տենց բան։ Չես կարող նշանակետի տակ լինելով տնտեսությունդ հզորացնես։ Ընդհանրապես միջազգային ներդրումներ էլ չես կարող բերել երկիր, եթե օգտակար հանածոյել չունես կամ ծով չունես։ Մի շարք դեսպանատներ իրենց քաղաքացիներին կոչ են անում Հայաստան չգնալ, գոնե սահմանամերձ հատվածներ։ Իսկ դուք ասում եք բերեք փող ու ներդրում արեք։ Ասում են թալանողներին եկեք սննկացնենք, զենք հարդենք։ Կամ նաև տարբեր այլ տեսակետներ առաջ քաշողներ, իրավիճակ մեկնաբանողներ, հա, այդ քաղ տեխնոլոգները, որոնց խոսքերը քաղ ծիծաղ են առաջացնում, ասում են Ֆրանսիան ու Հնդկաստանը մեզ զենք են տալիս, լավ է անում տալիս է, շնորհակալ ենք, իհարկե մենք ուրացող չենք, բայց այդ ամենը օգտագործել է պետք, հա, ասենք մի քանի բան տվեցին ու հետո չեք հասկանում, որ մենք սպառազինության մրցավազքում թուրք, ադրբեջանա-պակիստանյան ու էլի շատ երկրների տանդեմի հետ մենք մրցել չենք կարող։ Մեզ մրցավազք չի է պետք, մեզ տնտեսությունն է պետք, տնտեսություն, ստաբիլ եկամուտ, կարճ ասած փող, շատ փող, ստաբիլ խաղաղ իրավիճակ, որ կարողանանք այդ գումարը ներդնել եւ հզորանալ, ասում են կրթվեք, մի հատ գնացեք մեր բուհերի վիճակը տեսեք, գրադարանները գնացեք մեր ստուգեք, մասնագիտական գրքերի հասանելիությունը ստուգեք, վերջին անգամ երբ ենք մասնագիտական գրքեր թարգմանել, ինչ դասագրքերով են սովորում մեր ուսանողները, մի հատ դասախոսների ժամանակակից որակավորումները ստուգեք, մասնագետներին, դասախոսներին ասում եք գնացեք վերապատրաստվեք, ցույց են անում, ասում ենք վերջի անգամ չգիտեմ երբ ենք վերապատրաստվել, եւ ամենակարևորը ուսումնասիրեք
համաշխարհային ռեյտինգներում, որ ամեն տարի հրապարակվում են, հա, ռեյտինգները, միած ստուգեք հայկական բուհերի վարկանիշը որտեղ է գտնվում։ Շրիշակ։ Գիտությունների ազգային ակադեմիայից եք խոսում։ Ինչ է տվել մեզ կամ մարդկությանը վերջին 20-30 տարում գիտությունների ազգային ակադեմիան, որի ցուցասրահներից մեկը իդեպ սրճարան դարձավ այս վերջերս։ Եկեք չմեկնաբանեմ։ Քաղաքական դաշտում գիտեք ինչ է կատարում, բոլորը փրկիչներ են, ազգային ժողովում թշնամանք է, ընդդիմադիր դաշտում գզվռտոց է, մտավորականությունը լռակյաց, եկեղեցին չասեմ, կեսը սառած, կեսը հալած։ Ու այս իրավիճակում կերտում ենք երկիր, խաղաղություն չենք ուզում, երկխոսություն չենք խոսում, բաց սահման ոչինչ չենք ուզում, միայն ուրիշները գան, մեզ տան այն, ինչ մենք երազում ենք, այդպես չի լինում։ Սա է իրականությունը, որից մենք ցավոք չենք փախնելու, պետք է հաշվի նստենք։ Մենք կորցրել ենք ամենաթանկը, դա ժամանակն էր, եւ հիմա մենք ազգովի խաղում ենք մեր անտարբերության, պորոտախոսության եւ իրար ատելու դառնագույն այս պտուղները։ Ես չեմ վախեցնում կամ հուսահատության կոչ չեմ անում, ոչ։ Ես նշում եմ, որ հայրենիք կամ պետություն այս ազատագրական պայքարը, որ տանում են ոմանք, տանելու է մեզ աներկբա կործանման։ Ուստի ամփոփելով մտորումներս, կրկին հարց եմ տալիս ձեզ, եթե չենք ուզում լեզու գտնել հարևանների հետ, եթե ամեն շաբաթ տարբեր հրապարակներում 10, 20, 30 հոգանոց փրկիչներ են նշմարվում, ոնց ենք մենք պատրաստվում ապրել այս տարածաշրջանում։ Մտածեք այս ուղղությամբ։ Կառավարության ղեկավարի նիստի ժամանակ նշեց, որ այս պահին ինչն ուժի մեջ է, այլևս չի հետաձգվելու, որ նախարարը եկավ, ասաց հետաձգենք, ավելի լավ է հրաժարականի դիմում գրի։ Վարչապետը նաև հարց ուղեց, ինչու է կայացվում որոշում, որը չի լինի իրականացնել։ Նրա խոսքով որոշումը կայացնելիս է պետք դրա մասին մտածել եւ ոչ թե դրանից հետո։ Այս պահին ինչ ուժի մեջ է, ոչ մի բան, այլևս ոչ մի հետաձգում։ Որ նախարարը եկավ, ասեց հետաձգենք, ավելի լավ է հրաժարականի դիմում գրի։ Ասում եմ ամենայն լրջությամբ, չգաք ասեք հետաձգենք, չկա հետաձգում։ Լավ, մի անգամ կարելի է, երկու անգամ կարելի է, 3 անգամ կարելի է, 10 անգամ կարելի է։ Ինչքան կարելի է հետաձգել անընդհատ։ Այն որոշումները, որոնք կայացված են, կայացնելիս պետք է մտածենք այդ որոշումների մասին։ Կայացնում ենք, հետո պարզվում է, որ չի լինի իրականացնել, բայց ինչ են կայացրել որոշումները։ Ով է կայացրել որոշումը։ Ինչի համար է կայացրել որոշումը։ Ու մենք սենց բաների մասին չենք խոսում, պետք է խոսենք սենց բաների մասին, որովհետև ամեն ինչ բացարձակ ամեն ինչ կարելի է հետաձգել։ Բացարձակ ամեն ինչ։ Ու միշտ էլ լեգիտիմ պատճառներ կգտնվի։ Այսօր խոսվեց բոլորի մասին կառավարության նիստի ժամանակ, բոլորի գաղափարախոսության մեջ վարչապետը նկատեց, որ օրենքը պիտի լինի իրապես բոլորի համար առանց որևէ բացառության։ Ըստ վարչապետի Հայաստանում 95%-ն Իսրայելի ու Սինգապուրի հարցով փորձագետ է։ Մեր մոտ բոլորը գիտեք ինչ անշանակում, եկեք գնանք ցանկացած որոշում նայենք, ցանկացած օրենք նայենք։ Բոլոր նշանակում է, բացի սրանից, պարտադիր է բոլորի համար, բայց բացի ունենք եւս 47 կատեգորիա, որը բոլորի մեջ չի մտնում, ինչու ու բոլորը լեգիտիմ, նայես, հա ոնց կարելի է, դե ամոթ չի, օրենքը ամոթ չի, մարդկանց վրա տարածես, բայց բոլորի համար, բայց օրենքի գերակայությունը, օրենքի իշխանությունը, թափանցիկությունը բոլորի համար, բոլորը պետքա լինեն թափանցիկ, իհարկե բոլորը պետքա լինեն, բայց 87 կատեգորիա կա, որ եկեք պետք չի իրանք լինեն թափանցիկ, որտեղ իրանք մեկա ցույց տալու բան չունեն։ Եթե մեկը ցույց տալու բան չունի, ինչի լինի թափանցիկ։ Պարզվում է, որ տենց գնում ենք, պարզվում է Հայաստանում 4-5 հոգի կա, որ բան ունի ցույց տալու, մնացած բոլորը դե խի պետք է բան ցույց տան, լավ 14
լավ 100, ասենք այս սենյակում նստածները եւ 1-2 ուրիշ սենյակում վերջ։ Պարտադիր, բայց պարտադիր է բոլորի համար։ Բայց ընդ մի հատ անցումային դրույթ կա, որտեղ 1200 տող կատեգորիայի համար դա չի վերաբերվում նենց ամեն ինչը։ Սենց պետություն չենք դառնա սենց մենք։ Չենք դառնա ու դրա համար էլ չենք դառնում։ Ամեն ինչը։ Մեր մոտ ամեն ինչը ընդ որում ամեն ինչի մեջ կա։ Քրեական օրենսգրքում գրած է գրած չի մեկական կատեգորիաներ, որ դա իրան չի վերաբերվում։ Քրեական դատավարության օրենսգրքում, քաղաքացիական երթևեկության կանոնների մեջ երթևեկության կանոնը վերաբերվում է նրան, ով կռուտոյ չի։ Էդ էլ նայած, մարդ կա, որ արագության խախտման կռուտոյ է, բայց լուսացույցի տակ կանգնելու դեպքում կռուտոյ չի։ Եվ այդպես շարունակ։ Դրա համար է օրենքի նկատմամբ մեր երկրում էսա վերաբերմունքը, որովհետև դե թե օրենք ստիպված ես, ուրեմն ինչքան այս կյանքում չունես բան արած, վաստակած, որ ստիպված ես օրենքով ապրել։ Թեժ թեմայի մասին։ Նոր վարչական շրջանի թաղապետարանում ծեծկռտուք է տեղի ունեցել թաղապետարանի աշխատակիցների եւ ակտիվիստ Արթուր Չախոյանի միջեւ։ Սոցիալական ցանցերում տարածված տեսանյութում երևում է, որ ակտիվիստ Արթուր Չախոյանը փորձում է հանդիպել Նոր-Նորքի թաղապետ Տիգրան Տեր-Մարգարյանի հետ, շեշտելով, որ նրան ասելիք ունի։ Աշխատակիցներից մեկը Չախոյանին տեղեկացնում է, որ թաղապետը չի պատրաստվում դուրս գալ նրա հետ հանդիպման, իսկ այնուհետև թաղապետարանի աշխատակիցների եւ Արթուր Չախոյանի միջև վեճը վերածվում է ծեծկռտուքի։ Տեսանյութում նաև երևում է, որ ծեծկռտուքին միացել ու Արթուր Չախոյանին հարվածներ է հասցրել նաև Նոր-Նորքի թաղապետ Տիգրան Տեր-Մարգարյանը։ Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանն անդրադարձել է Նորքի թաղապետ Տիգրան Տեր-Մարգարյանի մասնակցության միջադեպին։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում պատասխանելով թաղապետի մասնակցությամբ ծեծկռտուքի մասին, էթիկայի հետ կապված հարցերին ՄԻՊ-ը հայտնեց, որ կառավարության նիստին լինելու պատճառով դեռևս չի ծանոթացել տեղեկատվությանը։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես հանրային պաշտոնատար անձանց հետ կապված ամենակարևոր ինստիտուտներից մեկը նրանց էթիկայի եւ բարեվարկության գնահատման ինստիտուտն է, որը միանշանակ չեմ ասի, որ Հայաստանում գոյություն չունի, միանշանակ կան առանձին մարմիններ, որոնք զբաղվում են այս հարցերով, ըստ էության մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը չի այն մարմինը, որը զբաղվում է պաշտոնատար անձանց էթիկայի հետ կապված հարցերով, բայց նաեւ համարում եմ, որ այս ինստիտուտը Հայաստանում բավարար չափով կայացած չէ եւ հատկապես այն պաշտոնատար անձանց հետ կապված, որոնց առնչությամբ չկան պատշաճ էթիկայի գնահատման ինստիտուտներ, դրանք պետք է կատարելագործվեն, բայց նաև կարծում եմ, որ յուրաքանչյուր նման դեպքով, այո, պետք է էթիկայի հարցը գնահատման առարկա դառնա։ Նոր վարչական շրջանի թաղապետարանում տեղի ունեցած ծեծկռտուքին անդրադարձել է Ռաֆայել Մնացականյանը։ Ռաֆայել, խոսքը փոխանցում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Դե ինչ հարգելի բարեկամներ, ավականին ու ազգային ժողովը կարծես քիչ էր, հիմա էլ խրախճանքին միացավ Նոր-Նորքի թաղապետարանը։ Խայտարակության այս հանդեսը ուղիղ եթերում էր տեսախցիկների, լրագրողների ու իհարկե հեռուստադիտողների աչքի առաջ։ Հետաքրքրականը այն է, որ այս մարտաֆիլմի գլխավոր հերոսներից էր նաև գործող թաղապետը, ով շեշտակի հարվածներ էր հասցնում։ Ծեծվողը հանրության տարբեր շրջանակներին հայտնի եւ ոչ այդքան միանշանակ հեղինակությամբ ակտիվիստ Արթուր Չախոյանն էր, ով եկել էր թաղապետարան եւ փորձում էր հանդիպել Նոր-Նորքի թաղապետ Տիգրան Տեր-Մարգարյանի հետ, շեշտելով, որ նրան ինչ որ ասելիք ունի։ Աշխատակիցներից մեկը Չախոյանին տեղեկացնում է, որ թաղապետը չի պատրաստվում դուրս գալ նրա հետ հանդիպման, իսկ այնուհետև ինչ որ բան տեղի ունեցավ, ինչ որ բան ասեցին, մի խոսքով այնպես եղավ, որ վեճ լեզվակռիվ եղավ, այն վերաճեց ծեծկռտուքի։ Ըստ տեղեկությունների տուժել է նաև օպերատոր եւ վնասել է տեսախցիկը, Նոր-Նորքի թաղապետարանում տեղի ունեցած ծեծկռտուքի հետևանքով ձերբակալվածներ կան, Երևանի քաղաքապետարանը եւս արդեն մեկնաբանել է տեղի ունեցածը, այսպիսով մեկնաբանել է այսպես, մեջբերում եմ, բռնությունը,
ցանկացած դրսևորմամբ անընդունելի է։ Միևնույն ժամանակ հարկ է նշել, որ հայհոյանքը, վիրավորանքը եւ անհատի արժանապատվությունը նվաստացնող ցանկացած վարք եւս բռնության ձևեր են եւ չեն կարող դիտարկվել խոսքի ազատության շրջանակներում, փոխանցում են քաղաքապետարանից։ Ես իհարկե իրավական գնահատականներ հնչեցնելու լիազորություններ չունեմ, բայց այս ծեծի ու ապիկարության, այս բռնության ու իրապես իրար ատելու ամենօրյա դիպվածները արդեն անտանելի են։ Քաղաքական դաշտում ֆիզիկական ուժը եւ բռնությունը ուղղակի տեղ չպիտի ունենա, ծեծող ու խփող, հայհոյող ու կներեք թքող պաշտոնյա չպիտի լինի մեր իրականության մեջ։ Անկախ սադրանքից, կրկնում եմ, անկախ սադրանքից։ Նախ պիտի հասկանանք իհարկե, թե այդ ոնց է ստացվում, որ պետական հիմնարկները մեր որ կան, կներեք արտահայտության համար պրախատնոյ դվոր են դառնում, որ ով ասես, երբ ասես գալիս է, մուտք է գործում, մի հատ էլ սադրում է ձեր աշխատասենյակում ու ձեր ընդունարաններում։ Բայց մյուս կողմից էլ սադրանքի զոհ եք դառնում։ Ընդհանրապես զոհ դառնալը լավ բան չէ, մանավանդ եթե տվյալ ակտիվիստը ասում են իբր սադրանքներով է հայտնի, պատվեր է կատարում։ Իշխանական աղբյուրները արդեն մի քանի ժամ է ինչ պտտում են նաև այս վարկածը, հայտնում է, որ նա եկել էր հատուկ պատվերով սադրելու։ Բա մանավանդ եթե այդպիսի բան կա, բա ուր եք ձեռնամարտի բռնվում, բարեկամներ։ Սա ինչ տեսարան է ընդհանրապես։ Ես հասկանում եմ, որ Տորքանգեղի արձանը նոր-նորքում է, բայց թաղապետարանում չի, չէ։ Լավ, իսկ եթե ավելի լուր լսեք, փորձեք հասկանալ, ձև բռնեք, ինչպես հաճախանում են քաղաքական գործիչները, կամ արհամարեք վերջիվերջո, բայց ոչ այսպես։ Հիմա ով տուժեց։ Էլի դուք, ով խայտարակվեց։ Կրկին դուք հասկանում եք, չէ, որ նա բլոգեր է։ Իր վարկանիշը գուցե եւ բարձրացավ։ Դուք եք, չէ, տուժում արդյունքում։ Այսինքն այսքան անհեռատես լինել, վարչական շրջանի ղեկավար Տիգրան Տեր-Մարգարյանը ասում է, որ նրան հայհոյել են, նա էլ առաջին հերթին տղա է, հետո նոր վարչական շրջանի ղեկավար, ինձ տղամարդավարի են պահել, հայտարարում են նա։ Հասկանում եմ։ Դե այստեղ կրկին առաջ է գալիս այն հասկացողությունը, որ ծուռ երկրի տրամաբանությամբ ենք ապրում, այսպես տղամարդավարի էլ պահում ենք մեր երկիրը ու հասել ենք այս հանգրվանին։ Մեկն էլ ժամանակին ասում էր երկրի թիվ 1 տղամարդն է, մեկ ասում էր երկրորդն եմ, հետո իմացաք ինչ եղավ, բայց դա ուրիշ թեմա է։ Ընդհանրապես, եթե մարդը որոշել է քաղաքականությամբ զբաղվել, դառնալ քաղաքական գործիչ եւ մտնել քաղաքական դաշտ, իսկ քաղաքականությունը դա ամենաամբարո բնագավառներից է, սա իդեպ ես չեմ ասում, սա հազարամյակների պատմիչներն են փաստում, ուրեմն դու պետք է պատրաստ լինես եւ թուքումուր ուտելու, եւ ինչ-որ առումով վիրավորական արտահայտություններ լսելու, եւ կոշտ քննադատություն լսելու, եւ սադրանքներին զոհ չգնալու, եւ հաշիվներ չմաքրելու ֆիզիկական բռնությամբ։ Արժանապատվությունը տեն վիրավորել, օքեյ, պատիվ պահանջի, դատի տուր, օրենքի շրջանակներում, ինչ ուզում ես արա, չէ որ հենց պաշտոնյան է օրենքի պաշտպանն ու պահապանը եւ օրինակ ծառայողը, իսկ եթե պաշտոնյան է արդեն վրա գալիս, անկախ սադրանքից, էլի եմ ասում, անկախ սադրանքից, բա մենք են 16 տարեկան պատայներից էլ ինչ ենք ուզում, որ աչուձախ իրար դանակահարում են։ Բա նրանք էլ են թաղապետի ասած տղամարդավարի մոտենում հարցին, տղեկ ուշքի եկեք, քանի ուշ չէ, ողջ համացանցը իշխանության ու ընդդիմության հասցեներին հայհոյանքներ է հնչեցնում։ Մի խումբը այս կողմին է հայհոյում, մյուս կողմը նրանց։ Բա տղամարդ եք, չէ, եթե այս տրամաբանությամբ ենք մենք առաջ շարժվում։ Ինչ անենք, գնանք հաշվեհարդար տեսնենք բոլոր անպարկեշտ արտահայտության հեղինակների հետ։ Այս կադրերին նայելով ու այս դեպքերին զուգահեռ կառավարության նիստը նայելով ես հերթական անգամ համոզվեցի, որ կառավարության ներկայացրած իրական Հայաստանի գաղափարախոսությունը իրոք իրականն է ու այն լավագույնս դրսևորվում է այսօր նոր Նորքի թաղապետարանում։ Մտածեք այս ուղղությամբ։ Պեկինը մտադիր է պայքարել մինչև հաղթական ավարտ, եթե Վաշինգտոնը որոշի շարունակել մաքսատուրքային պատերազմը։ Այդ մասին հայտարարել է Չինաստանի արտգործնախարար Վան Ին BRICS-ի երկրների ընդլայնված նախարարական հանդիպման ժամանակ, որը տեղի է ունեցել Ռիո դե Ժանեյրոյում։ Նախարարը հավելել է, որ BRICS-ը պետք է շարունակի պահպանել միջազգային հարաբերությունների հիմնական նորմերը, պաշտպանել բազմակողմ առևտրային համակարգը եւ կառուցել գլոբալ կառավարման ավելի արդար համակարգ։
Իր հերթին ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Միչիգան նահանգում իր երկրորդ նախագահական ժամկետի առաջին 100 օրվան նվիրված հանրահավաքում ելույթի ժամանակ հայտարարել է, որ Վաշինգտոնը ցանկանում է առևտրային համաձայնագիր կնքել Պեկինի հետ, բայց պայմանով, որ ԱՄՆ-ն դրա պատճառով տարեկան $1 տրիլիոն չկորցնի։ Հիշեցնենք, ԱՄՆ-ի Չինաստանի նկատմամբ սահմանված 145% մաքսատուրքերը ուժի մեջ են մնացել։ Չինաստանը ի պատասխան ԱՄՆ-ի նկատմամբ սահմանել է 125% մաքսատուրքեր։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն հայտարարել է, որ հիմա ժամանակն է Մոսկվայից եւ Կիևից կոնկրետ առաջարկներ ստանալու հակամարտության կարգավորման վերաբերյալ։ ԱՄՆ-ն նախազգուշացրել է, որ առաջընթաց չլինելու դեպքում Վաշինգտոնը կդադարեցնի իր միջնորդական ջանքերը։ ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Թեմի Բրյուսի խոսքով Մարկո Ռուբիոն ասել է, որ եկել է ժամանակը, երբ երկու կողմերը պետք է կոնկրետ առաջարկներ ներկայացնեն հակամարտությունն ավարտելու վերաբերյալ։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը մայիսի 8-ից 10-ը երրորդյա հրադադար է հայտարարել հայրենական պատերազմում տարած հաղթանակի 80-ամյակի կապակցությամբ։ Պետքարտուղարության խոսնակն ասել է, որ ԱՄՆ-ն ձգտում է լիակատար տևական զինադադարի եւ հակամարտության ավարտի եւ ոչ թե երրորդյա պահի, որպիսի հնարավոր լինի ինչ-որ բան տոնել։ Մայիսի 1-ն աշխարհի 100-ից ավելի երկրների տոնացույցում կարմիրով է նշված, աշխատավորների միջազգային օրն է։ Առաջին անգամ տոնը նշվել է 1890 թվականին Ավստրո-Հունգարիայում, Բելգիայում, Գերմանիայում, Դանիայում, Իսպանիայում, Նորվեգիայում եւ մի շարք այլ երկրներում։ Տոնը պատմության մեջ մտավ 1884 թվականին, երբ Ամերիկայում եւ Կանադայում ցույցեր կազմակերպվեցին աշխատանքային գրաֆիկը 8 ժամյա դարձնելու պահանջով։ Ցույցերի ժամանակ անգամ զոհեր են եղել։ Խորհրդային Միությունում մայիսի 1-ը նշվում էր մեծ շուքով, մասնակցում էին գրեթե բոլորը։ Սովետական Հայաստանում տոնը նշվել է 1921 թվականից։ Ամեն տարի մարդիկ երթով անցնում էին քաղաքի փողոցներով, այդ կերպ եւս մեկ անգամ փառաբանելու եւ մեծարելու արարումն ու աշխատանքը։ Օրը ոչ աշխատանքային է։ Արժանապատիվ աշխատանք, վարձատրություն ու աշխատանքային միջավայր ունենալու պահանջով մայրաքաղաքում երթ է անցկացվել։ Մասնակիցները պաստառներով անցել են քաղաքի փողոցներով։ Արհմիությունների կոնֆեդերացիայի կազմակերպած քայլերթի նպատակն այն է, որ մեր երկրում նվազագույն աշխատանքը համարժեք լինի նվազագույն սպառողական զամբյուղին, ապահովեն աշխատանքային արժանապատիվ պայմաններ։ Երթն այս տարի կրում է արժանապատիվ աշխատանք խորագիրը։ Բոլորս ունենք կարևոր իրավունքներ, որոնց համար պիտի լինենք պահանջատեր, եւ դրա համար ունենք արհմիություններ։ Մի հսկա կառույց, որը պիտի ճիշտ աշխատեցնել մեր իրավունքների համար, աշխատեցնել հանուն մեր իրավունքների համար։ Արհմիությունները ամեն օր պետք է պայքարեն ու պայքարում են այդ իրավունքների համար, որպեսզի մենք ունենանք առավել առողջ աշխատանքային միջավայր, ունենանք ճիշտ կնքված աշխատանքային պայմանագրեր, ունենանք ճիշտ կնքված առողջ եւ անվտանգ պայմաններով կոլեկտիվ պայմանագրեր, կարողանանք պաշտպանել մեր կոլեկտիվ շահերը։ Եվ սրա պատճառով է, որ այսօր բոլորս միահամուռ հավաքվել ենք եւ իրականացնում ենք մեր երթը։ Բնական է այստեղ բոլորս արհմիութենականներ ենք, նաեւ ուղղակի աշխատողներ, որոնք մտածում են իրենց իրավունքների մասին, գիտակցաբար են եկել երթին եւ ուզում են, որ այդ իրավունքները պաշտպանված լինեն։ Մայիս 1-յան տոնակատարություններին, աշխատանքի եւ աշխատավորների միջազգային օրվա ընկալումներին հետևել է Ռաֆայել Մնացականյանը։ Ռաֆայել, խոսքը փոխանցում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Դե ինչ հարգելի բարեկամներ, ինչպես ընդունված է ասել, կեցցե մայիսի 1-ը եւ այսօր բոլորը այս կամ այն կերպ անդրադառնում են աշխատող եւ արարող մարդուն։ Արդեն նկատեցիք, որ հիմնական շնորհավորական ուղերձները, որ հնչել են արդար աշխատանքի եւ ազնիվ վաստակի տրամաբանության շուրջ էին պատտվում, ինչը իհարկե միանշանակ գովելի է։ Այսպիսով, ընդհանրապես մեր հասարակության մեջ արժանապատիվ աշխատանքի եւ արդար վաստակի շուրջ զրույցները ավելի հաճախակի պիտի տարվեն,
քանզի, ինչպես գիտեք, գրեթե բոլոր հետխորհրդային երկրներում, այնպես էլ մեզ մոտ, պետություն, հասարակություն, աշխատանք, աշխատող, աշխատավարձ այս հարաբերությունները մեղմ ասած այդքան էլ լավ վիճակում չեն գտնվում։ Մեր ազգաբնակչության ճնշող մեծամասնությունը դեռ հիշում է այն չակերտավոր երանելի տարիները, երբ չէինք աշխատում, ապրում էինք, երբ գրանցված չէինք, բայց գործի էինք գնում, երբ աշխատելու պարագայում էլ ինչ կար չկար ըստ հնարավորության կրում եւ տանում էինք տուն։ Իդեպ ես տարիներ առաջ մի այդպիսի միջոցառման էի մասնակցում, որտեղ հավաքվել էին ժամանակի իրոք մեծ գործերի տեր ավագ սերնդի որոշ ներկայացուցիչներ, մեկը հպարտությամբ պատմում էր, թե ինչպես է կոնյակի գործարանից քանի արկղ կոնյակ հանել դուրս, հասկանում եք, չէ, ապօրինի ճանապարհով։ Մյուսը միս կոմբինատի թալանից էր գլուխ գովում, թե ինչեր է արել ժամանակին։ Երրորդը ծխախոտի ֆաբրիկայից էր պատմում, թե քանի արկղ է դուրս անել եւ այսպես շարունակ։ Այսպիսով, հետո վերջում նրանք գավաթ բարձրացրեցին ու հայհոյանքներով հիշեցին որոշ մարդկանց, ովքեր, ինչպես նրանք էին ասում, քանդեցին այդ հրաշք երկիրը։ Աստված իմ, ես մտածում էի, ինչի իրանցից բացի ուրիշ մարդ էլ է քանդել, երկիրը այդպես է քանդվում, չէ, երբ գործի գլխին գտնվող մարդը ինչ կա չկա կրում տանում է տուն կամ ստեփականաշնորհում է։ Հիմա էլ մեզ մոտ։ Իդեպ շատ կարևոր մի դիտարկում կա այստեղ, ես վստահ եմ, որ այդ ժամանակներում իհարկե ազնիվ ու արդար աշխատող մարդիկ եղել են, իհարկե եղել են, ինչ խոսք, հարգանքս նրանց, բայց իմ անդրադարձը բոլորովին այլ մեծամասնության մասին է։ Մեր հասարակության մեջ դեռ ազնիվ աշխատող մարդուն, կներեք այս բառից համար, հարիվ են կոչում, ամբաշար են կոչում, ինչը մենակ աշխատավարձի հույսին ես, ինչը չեմ հասկանում, այդքան անճար ես, կամ որոշ ավելի վատ պարագայում ասում են, ինչ է տղամարդ չես, այդպես է չափվում տղամարդկությունը։ Ու այսպես տարեց տարի երկրի ու պետականության հիմքից քարեր գողանալով ու տուն տանելով քանդել ենք մեր երկիրը, փոխարենը կառուցել ենք իհարկե տուն, այգի, առանց գիտակցելու, որ ինչքան էր ամուր կառուցես տանդ պատերը, եթե երկրիդ հիմքերը ամուր չեն, այն ուղղակի գրոշի գիդ անգամ չունի։ Ստեփանակերտի հաստ պատերով պարսպապատված այն առանձնատները հիշում եք, չէ՞։ Ավել բան չեմ ասում։ Երբ մենք խոսում ենք ներկա սոցիալ-տնտեսական կյանքի մասին, պիտի հասկանանք, որ տասնամյակներով մեր հասարակության մի զգալի շերտ ուսման վկայականներ պարզապես գնել է փողով։ Կոնյակ բամբաներկա հարաբերակցությամբ դիպլոմի գույներ է փոխել, դարձել է գերազանց ավարտ։ Վարորդական իրավունքները նվեր ստացել։ Եվ կփաստեք, որ պաշտոնյայի կանայք անպայման պիտի դպրոցում աշխատեին։ Հետո էլ տարբեր տոների շրջանակներում պատե անպատե առիթերի թանկագին նվերներ պետք է ստանային ու այսպես տարբեր բաներ։ Հարկ վճարելու մասին ընդհանրապես խոսք անգամ չկա։ Ինչ հարկ, դա ինչ բան է։ Գիտեմ, հիմա մեզ լսողներից շատերը գուցեև արդարացի հարց են տալիս։ Ռաֆայել, իսկ ինչ է, հիմա այդպես չէ։ Դե գուցեև այդպես է։ Ես վստահ չեմ։ Բայց երբ որ Երևանում տեսնում եմ երիտասարդների կամ պատայների, 15, 16, 17 տարեկան պատայների, ովքեր աշխատում են, էլ առաքիչ, էլ խանութներում տարբեր գործերի, տոպրակ բացող, փակող, դասավորող աշխատում են, մի տեսակ լավատես եմ դառնում։ Պատանին, ով դեռ մասնագիտություն էլ չունի, նա աշխատում է, նա վաստակում է, գուցե եւ տուն է պահում, ով գիտի, կամ ուսման վարձ է հավաքում, որպեսզի վճարի։ Ես այդպես շատերին եմ ճանաչում, ովքեր գիշերը աշխատում են, ցերեկը սովորում։ Տարիներ առաջ դրա համար բակում այդ թաղային բարքերի տեսանկյունից մարդ կարող էր ուղղակի ծեծի ենթարկվել, որ սրճարանում մատուցող է աշխատում։ Դա ինչ բան է, մատուցողների հետ գիտեք ոնց էին վարվում։ Բայց ծնողի պարագայում եւս ոչ միանշանակ վերաբերմունք կարող էր լինել։ Ծնողը կթողներ, որ իր զավակը գնար աշխատել, այն էլ սպասարկման ոլորտում։ Գնամ մեռնեմ էլի, որ իմ տղեն աշխատի սպասարկի մեկին, ու այդպես շարունակ։ Նա պիտի չաշխատի ու ապրի, ասում էին շատ-շատերի ծնողները։ Դե, այդ չաշխատող ապրողների ձեռքից ենք մենք այս օրը ընկել։ Այդ չաշխատող ապրողները տիրացան մեր աշխատասեր ու ազնիվ ժողովրդին ու իրենց բարքերը փաթաթելով ստրկացրեցին։ Անկամ իմ դպրոցական տարիներն եմ ես հիշում, շատերը տղաների մեծ մասը դպրոց էին գալիս առանց գիրք ու տետրի, ոչ թե չունեին,
ունեին, պարզապես ամոթ էր, դպրոց գնալ գիրք ու տետրով ամոթ էր, դե հիմա ինձ ասացեք խնդրեմ, էլ ծուր ժողովրդի սինդրոմը ոնց է լինում, դե դպրոց թուղթ ու գրիչով չգնացիք, հետո էլ դատարաններում սկսեցիք թուղթ ու գրիչով ստորագրել ձեզ մեղսագրվող հանցանքների տակ, ու այդպես էլ գողապետությունը արմատացավ։ Այսօր մայիսի 1-ն է, բարեկամներ, աշխատավոր մարդու օրը, եւ ես ուզում եմ հավատալ, որ Հայաստանի Հանրապետությունում ազնիվ ու արդար աշխատավարձով հնարավոր է կերտել արժանապատիվ կյանք։ Ես ուզում եմ հավատալ, որ կիրթ ու ուսյալ քաղաքացին կկարողանա առանց արտագաղթի մասին մտածելու գործի անցնել, վաստակել, ապրել ու շենացնել իր տունն ու երկիրը։ Ես հավատում եմ, որ սրանք պարզապես խոսքեր չեն, որ պիտի հնչեն տոնի շրջանակներում։ Ես հավատում եմ, որ այս ամենը իրապես գաղափարախոսություն է, որ պիտի դառնա յուրաքանչյուր ազնիվ ու հայրենասեր մարդու կենսակերպ։ Մտածեք այս ուղղությամբ։ Շարունակենք։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթի նստավայրի դատավոր Արտուշ Գաբրիելյանը կալանավորվել է։ Դատավորը մեղադրվում է կաշառք ստանալու համար։ Հիշեցնենք, Գաբրիելյանն ապրիլի 29-ին դատական նիստի է եղել, երբ իրավապահները նրա աշխատասենյակում խուզարկություն են իրականացրել։ Գլխավոր դատախազը դատավորի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու եւ նրան ազատությունից զրկելու թույլտվություն ստանալու համար դիմել է բարձրագույն դատական խորհրդին։ Բարձրագույն դատական խորհուրդը 2 միջնորդություններն էլ բավարարել է, որից հետո Գաբրիելյանին կաշառք ստանալու մեղադրանք է ներկայացվել, ապա կալանավորելու միջնորդություն ներկայացվել դատարան, որը փաստորեն բավարարել է։ ԲԴԽ-ն մեկ այլ որոշմամբ էլ կասեցրել է դատավորի լիազորությունները, հաշվի առնելով, որ քրեական հետապնդում է հարուցվել։ Նոր վարչական շրջանի ղեկավար Տիգրան Տեր-Մարգարյանին մեղադրանք է առաջադրվել։ Ավելի վաղ քննչական կոմիտեից տեղեկացրել էին, որ վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմում տեղի ունեցած դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում հանրային քրեական հետապնդում է հարուցվել 4 անձի նկատմամբ։ Հիշեցնեմ, Թաղապետարանում 3 ծեծկռտուք էր տեղի ունեցել Թաղապետարանի աշխատակիցների եւ ակտիվիստ Արթուր Չախոյանի միջև։ Ներքին գործերի նախարարությունից հայտնել էին, որ ոստիկանության օպերատիվ արձագանքման խմբերը տեսանյութի հրապարակումից հետո մեկնել են Թաղապետարան։ Արթուր Չախոյանը հրավիրվել է ոստիկանության նոր Նորքի բաժին հաղորդում ներկայացնելու։ Կիևը եւ Վաշինգտոնը ստորագրել են հազվագյուտ մետաղների համատեղ արդյունաբերության եւ Ուկրաինայի վերականգնման ներդրումային հիմնադրամի ստեղծման մասին համաձայնագիրը։ ԱՄՆ ֆինանսների նախարարը հայտարարել է, որ Վաշինգտոնը այսպիսով վերահաստատում է իր հանձնառությունը վերջ դնելու ռուս-ուկրաինական դաժան եւ անիմաստ պատերազմին։ Ուկրաինայի էկոնոմիկայի նախարարն էլ բարձր է գնահատել կողմերի ստորագրած փաստաթուղթը, համոզմունք հայտնելով, որ այն օգտակար կլինի թե Ուկրաինայի եւ թե Միացյալ Նահանգների համար։ Գործարքի համաձայն Կիևը կպահի վերահսկողությունը բոլոր ռեսուրսների, ընդերքի եւ ենթակառուցվածքների նկատմամբ, իսկ առաջիկա 10 տարվա ընթացքում հիմնադրամի միջոցով գումարներ կհատկացվեն Ուկրաինայի վերականգնման համար։ Ուկրաինայի վարչապետի խոսքով համաձայնագիրը չի խոչընդոտի Եվրամիությանը Ուկրաինայի անդամակցությանը։ Նաեւ հայտնի է, որ ըստ գործարքի Կիևը պարտքեր չունի ԱՄՆ-ին պատերազմի ընթացքում հատկացված ամերիկյան ռազմական օգնության համար։ ԱՄՆ նախկին փոխնախագահ եւ նախագահի թեկնածու Քամալա Հարիսը հայտարարել է, որ ամերիկացիները պետք է միավորվեն ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին դիմակայելու համար։ Պաշտոնը թողնելուց հետո իր ամենամեծ ելույթում Հարիսը ամերիկացիներին կոչ է արել միավորվել եւ ազատորեն արտահայտել իրենց դիրքորոշումը։ Նա Թրամփի վարչակազմի տնտեսական քաղաքականությունը անվանել է ժամանակակից նախագահական պատմության մեջ ամենամեծ մարդածին տնտեսական ճգնաժամը։ Ավելի վաղ ապրիլի 30-ին հաղորդվել էր, որ Թրամփը Քամալա Հարիսի ամուսնուն ազատել է Վաշինգտոնում գտնվող Հոլոքոստի հուշահամալիրի թանգարանի խորհրդի անդամի պաշտոնից։ Տեղափոխվենք Գյումրի, որտեղ քաղաքապետի պաշտոնում Վարդան Ղուկասյանի ընտրություններից եւ երթմնակալությունից հետո կայացել է ավականու առաջին նիստը։ Ընտրվել են քաղաքապետի տեղակալները, հանձնաժողովների նախագահներն ու փոխնախագահները։ Քաղաքապետի առաջին տեղակալն Ավետիս Առաքելյանն է, Վարդան Ղուկասյանի փեսան։
Երկրորդ փոխքաղաքապետը Գագիկ Մանուկյանն է, որը Վարդան Ղուկասյանի մտերիմ ընկերն է ու նախկին փոխքաղաքապետը։ Նշեմ, որ քաղաքացիական պայմանագիրը քաղաքապետի ընտրության և երթմնակալության նիստերին չէր մասնակցել։ Հիշեցնեմ, որ ԿՊ-ն ստացել է 14 մանդատ, մյուս 4 խմբակցությունները միասին 19 մանդատ։ Ասեմ ձեզ, ես շատ խիստ եմ իմ նկատմամբ, ու որ եկել եմ, գիտեմ թե ինչ պետք է անեմ, հավատացեք, ու որ նայում եմ այնքան բան կա անելու, ու այնպես որ կարելի է անել, ու կարելի է անել, կտեսնեք որ կանենք։ Չենք սպառվել, ավիոնը կա, այդ եռանդը կա, հայրենիքը սիրում ենք, քաղաքը շատ, հայրենասիրությունը գալիս է փողոցից, ազգանունից, քաղաքից և ընդհանուր առմամբ։ Շատ անելու գործ ունենք, ու հավատացեք, կարող ենք անել, դիմացը շատ լուրջ բաներ է սպասվում, շատ լուրջ, ոչ միայն պետության վրա ենք հույս տնելու, կտեսնեք, որ կողքից իմ կաբերով ինչքան ներդրումներ եմ բերելու Գյումրի քաղաք, ինչքան որ արել եմ, այսքան որ ասում էի 100 միլիարդ, 120 միլիարդի անհատը շինարարություն է արել, այդ խոսքերը պատահական չեմ ասել, կտեսնեք, որ ինչքան մարդիկ տեսնելով, որ ես դարձել եմ քաղաքապետ, Գյումրի քաղաքում ուզում են ներդրումներ անել։ Ինչ որ ասել եմ, քիչ եմ ասել։ Ինչ որ քարոզարշավի ժամանակ ասել եմ, որ ես եմ անելու, այն եմ անելու, այն եմ անելու, դրանք շատ քիչ է։ Կտեսնեք, ոնց կլինի։ Մնացածն էլ Աստծո կամոք։ Նիստն արդեն սկսվել էր, երբ ուշացումով եկան ԿՊ խմբակցության անդամները Սարիկ Մինասյանի գլխավորությամբ։ Ավելի ուշ Սարիկ Մինասյանը պատասխանել է լրագրողների հարցերին, պարզաբանել արդյոք ընդհանուր հայտարարի են եկել, քանի որ ինքը դեմ չի քվեարկել հանձնաժողովների անդամների ընտրությանը։ Կոմունիստների հետ ընդհանուր հայտարարի չգիտեմ ինչպես պետք է կանք, ճիշտ ասած այդքան շատ ծանոթ չեմ, հոկտեմբերի գետ չեմ եղել, պատիվ չեմ ունեցել հոկտեմբերի լինելու, բայց ասենք անիմաստ դեմ քվեարկել հանձնաժողովի նախագահի կամ տեղակալի այդ ուղղակի ասենք պոպուլիզմ է կամ ցուցադրություն, որին ես դեմ եմ, մարդիկ հանձնաժողովների մեր նախագահներին կողմ են քվեարկել, այդ հանձնաժողովները համատեղ նախագահ, տեղակալ, անդամներ բոլորս միասին աշխատելու ենք, բնականաբար այն հարցերը, որոնց մեջ մենք խնդիր կտեսնենք, այն հարցերը, որոնք չեն վերաբերվի մեր քաղաքի ընդհանուր շահին, մենք դեմ ենք լինելու, բայց այն բոլոր հարցերը, որոնք իօգուտ է մեր քաղաքի զարգացման այս ծանր վիճակից հանելուն, բնականաբար մենք մեր լիազորությունները օգտագործելու ենք, այդ հարցերին հետևողական լինելու ենք, ինչպես ընկեր Ղուկասյանը նշեց, որտեղ ասեց մենք ընկերով պետք է խոսենք, ընկեր Ղուկասյանը նշեց, ինչպես ինքն է խիստ լինելու, կրկնակի անգամ մենք ենք խիստ եւ հետեւողական լինելու, որովհետեւ այդ պաշտոնյաները իրենց լիազորությունները եւ պարտականությունները իրականացնեն պատշաճ օրենքի համապատասխան եւ ծառայեն գյումրեցիներին։ Այս թեմայով զարգացումներին հետևել է Ռաֆայել Մնացականյանը։ Ռաֆայել, խոսքը փոխանցում եմ ձեզ։ Շնորհակալություն, բարև ձեզ բարեկամներ, այսօր Գյումրու քաղաքապետարանը ավականին ավելի ճիշտ նիստ էր գումարել օրակարգում ունենալով երկու փոխքաղաքապետի եւ մշտական գործող հանձնաժողովների նախագահների ու տեղակալների նշանակումների վերաբերյալ հարցերը։ Ինչպես ավելի վաղ հայտնի էր դարձել, փոխքաղաքապետի երկու տեխնացուներն են Ավետիս Սարաքելյանը, ով պարոն Ղուկասյանի փեսան է, եւ Գագիկ Մանուկյանը, Ղուկասյանի մտերիմ ընկերը։ Այսպիսով Ղուկասյանի մտերիմ ընկերը եւ փեսան պաշտոն են ստանձնում Գյումրիում, Ավետիս Սարաքելյանը, պարոն Ղուկասյանի փեսան, ընտրվեց Գյումրու փոխքաղաքապետի առաջին տեղակալ, ավականու ամբիոնից հրապարակավ սկսեցին ներկայացնել պարոն Ավետիս Սարաքելյանի կենսագրականը, իսկ քաղաքապետ Ղուկասյանը առաջին կարգադրությունը տվեց, ասելով առոգանությամբ կարդա։ Դրական առոգանությամբ։ Սկսում են առոգանությամբ ընթերցել կենսագրականը, երբ հնչում է երկրորդ կարգադրությունը։
բարձր կարդա։ Բարձր ասի։ Եվ այսպես արոգանությամբ եւ բարձր ներկայացնում են կենսագրականը եւ չգիտեմ բովանդակություններ պատճառը թե լարվածությունը, հուզմունքը գուցե, բայց այդ պահին ամբիոնից աշխատակից կանանցից մեկը բառացիորեն վայր ընկավ։ Բարեբախտաբար լուրջ վնասվածքներ տիկինը չունի եւ ամեն ինչ ընթանում էր նորմալ մթնոլորտում։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, որը կողմ էր քվեարկել հանձնաժողովի նախագահների եւ տեղակալների տեխնացուներին, ձեռնպահ է քվեարկում փոխքաղաքապետի տեխնացությանը։ Այսպիսով Արաքելյանը 17 կողմ ձայնի արդյունքով ընտրվում է։ Փեսայի ընտրվելուց հետո Ղուկասյանը հայտարարում է, որ մեջբերում իր խոսքը նրանից ավելի շատ եմ պահանջելու, կապ չունի, որ իմ փեսան է։ Այս ամենից հետո տարբեր լրատվականներ ու կայքեր սկսում են պտտել այս թեման ակնհայտ բացասական երանգ հաղորդելով, թե իբր տեսեք, ազգովի մի ամբողջ քաղաքի ղեկավարում են ստանձնում։ Ինչ խոսք, ընկերներ, եկեք լինենք անկեղծ, այս տեսարանը գուցե որոշակի ենթատեքստ իհարկե պարունակում է, բայց եթե այն օրենքի շրջանակներում է, օրենքը չի խանգարում, ես այստեղ որևէ բան ասել չեմ կարող։ Ինչի Գյումրի քաղաքը այսպիսի բաներ է տեսել, այսպիսի պատմությունների միջով է անցել, դա ուրիշ թեմա է։ Եթե այդքան սրտացավ եք, հարգելի քննադատներ, վերցրեք օրինակ առաջադեմ երկրների կանոնները, օրենքները եւ օրենքի ուժ տվեք, որ արգելվի օրենքի մակարդակով ազգականի մտերիմ բարեկամի համատեղ պաշտոնավարումը։ Գյումրու ավականու նիստից հետո լրագրողների հետ զրույցում քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Սարիկ Մինասյանն էլ նշեց, որ ամենամեծ պաշտոնը Գյումրի քաղաքում նա ունի։ 17200 ձայն ունեցող խմբակցություն եւ անձնավորություն եմ։ Ինձ համար դա Հայաստանի ամենամեծ պաշտոնն է, ասում է պարոն Մինասյանը, միաժամանակ բացառելով, որ Ղուկասյանի հետ կոալիցիա կկազմի, նկատելով, թե ես ուր կոմունիզմը ուր։ Հենց այդ պահին միջանցքում աստիճանաբանդակով վեր է բարձրանում քաղաքապետ Ղուկասյանը, ով նկատելով, որ լրագրողները շրջապատել են Մինասյանին, զարմանքս ինձ միջամտում են, ասելով, որ շատ վրա չտակ։ 15 րոպե չեն թողնի։ Շնորհակալ եմ, զգացված եմ, ընկեր Ղուկասյան։ Ահա տեսնում եք, թե ինչ դրական ու գործնական մթնոլորտում է ամեն ինչ սկսվում։ Ինչ խոսք, հարգելի ընկերներ, մենք բոլորս իրապես ցանկանում ենք տեսնել մեր մշակութային մայրաքաղաքը կանգուն ու շեն, լեցուն ու բարեկեցիկ։ Այդ որ մի հայն է, որ պիտի չարախնդա ու վատը կամենա մեր Գյումրիին, անկախ նրանից, թե աշխարհի որ անկյունում է ապրում։ Քանզի այս քաղաքական ֆիլմը նոր է սկսում, ես առաջարկում եմ հարմար տեղավորվել ու դիտել ընթացքը։ Թող լույսերը վառեն, թող հագնեն իրենց լավագույն կոստյումները, թեպետ կոստյումն է, որ պիտի իրենց գեղեցկացնի։ Իսկ դուք, ընկեր չարախոսներ, գնացեք այն ձեր պոստի վրա վերընկեք, մի խանգարեք, մի թելեք ոչ իշխանության, ոչ ընդդիմության թելը, որ հետո էլ չասեք, կդրավ, թելը կդրավ։ Եւ այսպիսով հաշվարկը սկսված է։ Հենց սկսեմ 3-4 բարձր խնդա։ 3-4